Լիվերպուլի ուղեկից արտագնահատակ հաղթանակտարավ Յուդա Լանջի նկատմամբ մեկնարկեց Փյունիկ Արարատ մրցավեճը, եւ դրանից հետո Փյունիկը սկսում է իր մրցելույթները նաեւ Վիպետ Հայաստանի Պրեմիեր Լիգայում։ Մրցակից Արարատն է, Արարատը եւս եվրոպական մրցասպարից դուրս եկավ, ելույթ ունեցավ Կոնֆերենցիաների Լիգայում, բայց հարված կհետևի։ Գարմալակյան հարված եւ Ստանիսլավ Բուչնև Յանալի հարված եւ փայլուն սեյվ Լիշիչ Գորմալակյան շատ լավ փոխանցում էր դեպի Սերոբ Գալստյանը, մտավ Տուգանային հրապարակ, Արատի կիսապաշտպանը Գլիշիչ, Ալեքսանդր Գլիշիչ եւ կրկին Ստանիսլավ Բուչնև։ Հատկապես երկրորդ խաղակեսում Դյուդելանժի բոլոր վտանգավոր գրոհները հենց Գոնսալեսի հատվածով զարգացան եւ Արարատը բացում է հանդիպման հաշիվը։ Մանկյունյանի խարկումից հետո փոխարինման մտած Ռազմիկ Հակոբյանն է դառնում գոլի հեղինակ։ Քիչ առաջ երկար խոսեցինք այս ֆուտբոլիստի մասին եւ ահա Հակոբյանը արդարացնում է իր մուտքը խաղադաշտ, գրավում իր նախկին թիմի Յունիկի դարպասը։ Եվ կարելի է վստահորեն նշել, որ Արարատը վաստակել էր այս գոլը մի շարք պահեր, հիմա այսօր չօգտագործեց եւ ի վերջո հասնում է հաջողության։ Հերթական ստանդարտը իրացրեց Էդգար Մալաքյանը, դա կուղարկեց Տուգանային հրապարակ, այնտեղ Խուան Բրավոն հաղթող դուրս եկավ եւ լրիվ ազատ Ռազմիկ Հակոբյանը մոտ տարածությունից գրավեց դարպասը եւս մեկ անգամ։ Կրկնապատկերը, այնտեղ նաև անդրադարձ եղավ պարը, որով Փյունիկը կարող է խաղի ընթացքը փոխել։ Երկրորդ խաղակեսում տանգավորը հիմա Նենադովիչ, ուրոշ Նենադովիչ, Շայք Իշխանյանն է փրկում եւս մեկ հարված եւ գնդակը չի հայտնվում դարպասում։ Հանդիկ Առաքելյան Մանկյունյանի խաղարկումը հաղթանակ է պարգևում Արարատին, Ռազմիկ Հակոբյան ֆուտբոլիստ, որը փոխարինման մտավ եւ իսկապես Արարատի այդ երրակի փոփոխությունը, Արամ Ոսկեյանի կատարած երրակի փոփոխությունը արդյունավետ ստացվեց։